ատուն փոխնախարարների նկատմամբ գործառույցը կողոպտացիոն գործերի հետ։ Գիտեք, մեդալը երկու կողմից է։ Ասել, որ կոռուպցիայի դեմ պայքար չկա, կլինի սուտ, որովհետև կան իրավապահմարիներ, որոնց գործառույթի մեջ է դա եւ մշտապես իրենց զբաղվում են, ես զբաղվել եմ դարձել։ Այլ հարցը, թե ինչպիսի քաղաքական հայտարարություններ են ուղղորդվում այդ ամենի, եւ այլ հարցը, թե քաղաքական կուրսը երկրի եւ երկրի ղեկավարի ինչպիսին է։ Այսինքն, այսօր մենք տեսնում ենք, որ կան ինչ-որ հարուցված քրեական գործեր, որ կան հետապնդումներ, որ կան ինչ-որ քաղաքական էլեմենտներ ունեցող քաղաքական ինչ-որ բաներ։ Սա ամեն ինչը մենք տեսնում ենք, բայց միաժամանակ հայտարարել, որ քաղաքական վերացած է, դա կրկին զավեշտի է ֆանտաստիկայի ժանրից է, եւ փաստեր կա, որ կառավարության դերակատարներին ձերբակալել են կոռուպցիայի հարցով։ Հիմա ելեմ ասում, մեդալը ունի երկու կողմ։ Եթե կոռուպցիա կա, բնականն է, այդ մարդկանց պետք է բռնեն, բնականն է, այդ մարդկանց պետք է բացահայտեն, նաև ավելի մեծ թափ ունի այդ ամենը, եւ դեռ չի բացահայտվում, բայց կարող վաղը բացահայտվի։ Եվ խոսել նրա մասին, որ ինչքան տեսակ լավ է, որ ինքը ասում է չկա, բայց մարդկանց բռնում են, հալալա իրար մարդուց, դա իրան հալալ չի, դա մեր իրավապահ-մարմինների աշխատանքն է, որ պետք է արվի, եւ ինքն չեն կարող դա չանել։ Բայց ընդհանուր առմամբ եմ ասում, նման բարձրակոչ հայտարարությունը ֆանտաստիկայի ժանրից է։ Մարտի 1-ի գործներ էր բացահայտված, չգիտեմ, կոռուպցիաներ էր վերացած, բայց տեսնում ենք, որ դա ոչ չի աշխատել, որևէ բաներ չկա։ Այսինքն, խոսքի մակարդակից են կոն, 1.5 տարում Հայաստանում ոչ մի իրական փաստացի բան չկա։ Եթե ես փաստեր ունենամ կոռուպցիայի մասին, առաջինը ես կարա։ Բնական քաղաքապետարանի դասերը դե գործը հիմա ես կարծում եմ իրավապահ-մարմինների ուշադրության ներքո է, հա, այնտեղ կան կերծիքներ, կան չգիտեմ ինչ որ հարցեր, չէ՞, որոնց Դավիթ Խաշակյանը դիմել էր, բացահայտել էր։ Գիտեք, կոռուպցիան ինքն էլ բարդ մեխանիզմ է, որ բացահայտումները չեն կարող դիտել դից հեշտ, բայց վստահ եմ, որ յուրաքանչյուր հնարավորություն պետք է օգտագործել, որպեսզի ցույց տնել եւ ապացուցել, որ կոռուպցիայի նման երևույթի արմատախիլանելը դա ամենը խոսքերով չի, դա ժամանակի, պետության, հա, համակարգային խնդիր է, որ պետք է կամաց-կամաց ռեֆորմների միջոցով լուծել, այլ ոչ թե պատին ծեփելու, ասֆալտներին փրելու եւ նմանատիպ բարձր հայտարարություններ անելու։ Ես էլ եմ ասում, չի կարելի խոսել մի բանի մասին, որը կարող է վաղը նույն ձևով հակառակ ապացուցել։ Այսինքն, վարչապետը խոսում է, ասում է չկա, երբ որ հետո ինչ-որ մեկին ձերբակալում է, ասում է չկա, բայց չկա այդ մարդի գործերից հայտնվել, հա։ Լիքը բան է։ Դա համար իր քաղաքականությունը հիմված է հենց դրա վրա։ Համակարգային կոռուպցիա ասելով ինքը նկատի ունի, ես կարծում եմ, որ երկրի ղեկավարության բարձրագույն էշելոններում իրենք չունեն հովանավորչական ինչ-որ մոտեցումներ այս կամ այն մարդկանց նկատմամբ եւ այլն։ Մենք այսօր շարքային քաղաքացիներս ինչ գիտենք, իրենք ինչ ունեն կամ ինչ չունեն։ Կգա ժամանակը, ամեն ինչ կբարձրվի, ամեն ինչ կերևա, եւ եթե նույնիսկ իրենք դա չունեն, դա դեռ չի նշանակում, որ նման հայտարարություններ պետք է արվեն։ Ժամանակն է ամեն ինչ տեղը դնելու եւ այն մարդիկ, ովքեր գտնում բացահայտում եւ հրապարակում են։ Պարոն Բաբայան, դեռ երկրորդ նախագահի դատավարությունը չավարտված, քրեական գործարարվեց նաև հանրապետության երրորդ նախագահի նկատմամբ, սրա վերաբերյալ կուսեի ձեր կարծիքը եւ ինչու հենց այս փուլում։ Գիտեք, բնական է այս փուլում պետք է դա արվեր, բնական է, որ Սերժ Սարգսյանի Զանգեբյան ելույթից հետո տարբեր շրջանակներ մտահոգեցին իր ակտիվությամբ, քանի որ նախագահը երկար ժամանակ չէր խոսել եւ միանգամից նման հեղինակավոր լսարանի մոտ նման կարծիք հայտնելը բերեց բավականին լուրջ քաղաքական ցնցումներ վերդաշնում, եւ ինչքան էլ մարդիկ փորձում են վարկաբեկել կամ փորձում են նսեմացնել երրորդ նախագահի դերը Հայաստանի պատմության մեջ եւ ընդհանրապես իրարած շարածները, տեսնում են, որ չէ, երրորդ նախագահը մինչ այսօր ունի հեղինակությունը, ունի հետևորդները, իր ուսակցությունը գոյատևում է եւ ոչ միայն գոյատևում է, այլ նաեւ հզորանում է, որտեղ մարդիկ ասում էին, որ այդ ուսակցությունը այլևս գոյություն չի կարող ունենալ, բայց մենք տեսնում ենք հակառակ պրոցեսը, եւ բնական է, որ պետք է նաեւ այն մասային, որոնք որ գիշեր
քնում եւ զարթնում են եւ չգիտեմ ինչ որ բաներ են երազում այս կամ այն մարդու ձերբակալությունով են լավացում իրենց այլ ոչ թե տնտեսական հաջող կամ Արցախի արձուն բանակված իրավիճակով այդ մարդկանց համար իրականացվում են այդպիսի շոուներ այսինքն սկզբից կանչում են արցախնության հետո գույքն են կալանավորում հետո կողը իրենց ձերբակալեն որպեսզի մարդիկ կարողան հավատան որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը գնալու է ինչ-որ փոփոխություններ բայց սա եւս մեկ անգամ ապացուցում է այդ հարուցված գործը ինքնին, հա, որ նախ նախագահը ունի անձեռնմխելիություն եւ մեծ արժե։ Ոնց են անձեռնմխելիության ինստիտուտը, հա, վերածրել, որ այդ էժանագին ինչ որ մի անիմաս փոթվածը իրեն մեղադրանք առաջացնեն նախագահին, հա, իր բանի հետ կապված։ Իսկ սա պետք է ուսումնասիրել իրավաբանները, փաստաբանները, որը եւ արվում է դատարան է դուք ներկայացրել։ Եվ կարծում եմ այժմագին այս շոուները դեռ կշարունակվեն այնքան ժամանակ, ինչև որ ժողովուրդը իրականում հոգնի այս հնդկական սերիալից եւ իր կարծիքը հայտնի եւ ասի, որ ժամանակն է, որ պատասխան տակ ձեր տված խոստումների, ձեր ստերի, կեղծիքների, մանիպուլյացիաների, սպեկուլյացիաների եւ տարբեր բաների համար։ Ատելության քարոզի այդ թվում նախագահների հետապնդումների քաղաքական հետապնդումների, հոգեբանական ճնշումների մասնաց վրա եւ այն ամենի համար ինչի կանոնը։ Պարոն Բաբայան, ատելության խոսքի դեմ նաեւ իմ քայլը խմբակցության падգամավորներն են որոշել պայքարել օրենսդրական նախաձեռնությամբ հանձնաժողով են ստեղծում խորհրդարանում, ինչ կասեք այս մասին։ Ատելության խոսքի առաջի տարածողը իրենց ղեկավարն է։ Ինչ են հանձնաժողովը ստեղծում, թող հորդորեն վարչապետին ընդհանրապես մեկ անգամ ուղ եթերում ոչ ամեն կողմնակիցներին, որ իրենց հակառակորդների հանդեպ անձնական վիրավորանքներ չեն չեսնում։ Ընդհանրապես մեկ անգամ։ Հանձնաժողովը ստեղծել պետք չի։ Նիկոլ Փաշինյանը պետք է ներողություն խնդրի այն մարդկանցից, ում քաղաքական գաղափարների, հա, իրենց արտահայտությունների համար իր կողմնակիցները անվանում են թուրք, այհորում են, անիծում են եւ ատելություն են սերմանում, սպառնում են։ Նա պետք է այդ կոչը անի հետևորդին։ Որտով ինքը ասի, եթե ինչ որ մեկը իմ ընդդիմադիրներին ինչ որ մի արտահայտության համար, չգիտեմ, վարչապետին քննադատելու համար հայհոյի կամ սպառնա կամ չգիտեմ ինչ անի, ականջները կկտրեմ, տեսնեմ ո՞ր մեկը իր կողմնակիցն է այսպես բանկան։ Ես չեմ որ տեսնում եք ինքը խրախուսում այդ ամեն ինչ։ Եթե ոչ նաև իմ անձի վերաբերյալ, բայց ոչինչ, Ստեփան Սարգսյանը, որը նաև ատելության խոսք եւ հայտնիաբեր է իր Facebook-յան ամբողջ ժողովում է դրանցով, ես քարային խորհուրդ համադարձավ դրան, մեղադրեց եւ հորդորեց դրանց մնալու ապարախաշարից եւ վարքից, եւ հանկարծ նա հայտնվում է Բայց ինչի՞ եք զարմանում։ Ստեփան Սարգսյանը Նիկոլ Փաշինյանի աջակից առաջին օրվանից Ստեփան Սարգսյանը Նիկոլ Փաշինյանի աջակիցն է։ Ամեն օր ինքը պաշտպանում է վարչապետին քաղաքական տեսանկյուններից եւ տեսակետերից։ Դեմ է արտահայտվում նախկին իշխանությունների դեմ, արտահայտվում տարբեր հարցերի շուրջ։ Լինում են ժամանակներ, որ շատ օբյեկտիվ դինամիկական է դա, ասեմ, անկարծոք ունենք։ Բայց եթե պետքա Ստեփան Սարգսյանի նման մարդը չլինի հանրային խորհրդի նախագահ, Նիկոլ Փաշինյանը կառավարած երկու Բա ով պետք է։ Այսքան ծառայության դիմաց է։ Կոռուպցիոն դրսևորում չէ՞ վերջում։ Կոռուպցիոն դրսևորում ես։ Եթե անկեղծ ասեմ, եստեղ կոռուպցիոն դրսևորում չեմ տեսնում, եթե մի մարդ առավոտի Սիրիգուն վարչապետին է պաշտպանում եւ վարչապետը իր ծառայությունը հա գնահատում է որպես նվիրյալ իր կադրերին, որովե մեկին, որը դա նշանակում է, այդ թվում կարող է Ստեփան Սարգսյանին որտեղ նշանակել։ Բայց այդ դրանք զարմանալու չկա։ Այսինքն ինքը ինչի պետք է զարմանա։ Ես կզարմանայի, թե Վազգեն Մանուկյանը մնար հանրային խորհրդի նախագահ։ Չէ, զարմանում, գնահատական է։ Գնահատական չկա, ստեր, գնահատականը ինչքան որ Նիկոլ Փաշինյանի հանդեպ ենք մենք գնահատականներ տալի։ Նույնը դարձինք իր բոլոր թիմակիցների, անհատների եւ իր կոմունակիցների։ Եվ զարմանա, որ Facebook-ում հայհոյած մարդը, հա, եթե դուք օրինակ բերման, նշանակվել է։ Ինչի՞ չեք զարմանում, որ Պուտինին հայհոյան հնչեցրած կամ Ռուսաստանի դեմ դեսպանատան դեմը տարբեր ակցիաների մասնակից մարդիկ այսօր բարձրագույն պետական պաշտոններ են զբաղեցնում, ինչի՞ չեք զարմանում։ Անվտանգության խորհրդի քարտու արևորտնակ, հա, ինքը չի մասնակցել այդ ակցիաներին, որ հայհոյում էին Պուտինին եւ այլն։
որ դեսպանտատներ ուսուցիչներին չեն մասնակցում, մասնակցում են։ Հիմա ասենք իրանք ոնց են զբաղացնում են պետական պաշտոնները։ Նիկոլ Փաշինյանն է բերել մարդկանց, ում հետ ինքը գտնում է, որ կարող է աշխատել, ում հետ ինքը հույս է կապում։ Դա բաց առապես իր խնդիրն է, և մեր խնդիրը անհատական մոտեցումներ քննարկելը չի, անհատական տարբեր պաշտոնների վրա։ Մեր խնդիրն է փաթեթային քննարկումը, որ Թավշյա, այսպես ասած, իշխանազարդումը, դա մեծ խապկանք էր, իլյուզիա էր, որպեսզի ինչ-ինչ խնդիրներ լուծվեն։ Եվ դրա արդյունքում մենք պետք է կարողանանք ազատագրել Հայաստանը այս Թավշյա վիրուսից և ձևավորել նոր ազգային ժողով, որտեղ արդեն առանց էйֆորիայի ժողովուրդը գնա քվեարկի այն մարդկանցովքին, ովքեր որ ուզենան այս երկիրը ղեկավարել, այլ ոչ թե էйֆորիայի տակ ինչ որ բարձր ելույթների, բարձր չգիտեմ ինչերի պատճառով մարդիկ հավատալով հուսով կգնան և խաբված ընտրությունների կմասնակցեն, վերջում կասեն, «Ուայ, բայց մենք խաբեցինք աստորին, ասեց հեղա»։ Այսինքն 2020 թվականից արտահերթ խորհրդանական ընտրությունները կակնկալում։ Այո։ Ես կարծում եմ 2020 թվականը կլինի արտահերթ ընտրությունների տարի։ Եվ հանձնախումբ է ստեղծվել հանրապետության երկրորդ նախագահի ազատ արձակելու վերաբերյալ, ինչ վերաբերմունք ունեք դուք սրա հետ կապված, արդեն մի քանի օր է հա մեծ աղմուկ է բարձրացրել սոցցանցերում։ Գիտեք, ես կարծում եմ հանձնախումբ ստեղծելով չի, որ երկրորդ նախագահին կարող են ազատել, երկրորդ նախագահի ազատելու ֆունկցիան միայն դատարանի վրա է դրված, և եթե իրենք ընդունում են, որ դատարանը իրավասու չի երկրորդ նախագահին ազատ արձակել կամ չի կարողանալու քաղաքական ճշմարտ տակ ազատ արձակել, ապա ինչ են մասնակցում այդ դատավարությունների, ինչ են մասնակցում դատական պրոցեսների։ Երկրորդ տեսակյունից եթե նայում ենք, ազատելու հանձնախումբը լավ գաղափար է, բայց ինչ ֆունկցիաներ պետք է իրականացնեն, ով որ կողմ է, որ երկրորդ նախագահը դուրս գնի, տեսակետները հայտնի։ Բայց եթե ներկրկնում կա իրավական ստեղ ճանապարհ և իրավական դաշտը, եթե պետք է կարգավորի այդ հարցը, ուղղակի քրեալ նայենք, հա, եթե իրավականին չենք հավատում, պետք է ինչ-որ խմբեր ստեղծենք և ազատագրելու հարցով զբաղվենք կամ նախագահին ազատագրելու բանով խնդրով զբաղվենք, ապա ուրեմն իրավական դաշտը մենք պետք է մերժենք, այսինքն վերջնականապես խաչքաշենք, որ Հայաստանի դատարանը արդար ինչ-որ որոշումներ կարող է կայացնել։ Իսկ երկու գործիքակազմի իրար հետ կիրառումը, դա կրկին իրենց թիմի, իրենց մոտեցման, իրենց հարցերն են։ Ամենայն դեպս ես գտնում եմ և միշտ եմ գտել, որ երկրորդ նախագահ այս ամբողջ ընթացքում կարող էր լինել ազատության մեջ, և որևէ խնդիր այստեղ չէր կարող առաջանալ, իրենց գործը կարող էր քննել, ոնց որ մյուս մեղադրյալների հարցում այլ խափանման միջոցեր կիրառվել, և դատարան այդ գործը քննել և շարունակել մարտի 1-ի դատավարությունը, որտեղ կարծում եմ, բոլորն էլ ուզում են, որ ճշմարտությունները պարզվեն, որ իրական հարցերն ու պատասխանները դրվեն սեղանին, որտեղ այդտեղ շատ վիճառուց հարցեր կան, և մենակ մենք չէ, բոլորն էլ պտահովված են, որ կեղծիքով, խապկանքով եւս մեկ անգամ մարդկանց մոլորեցնելով, մի պրիզմայից դա ներկայացնելով, երկրորդ պրիզման չտեսնեն, թե ինչ է արել Ռոբերտ Քոչարյանը և ինչից է փրկել Հայաստանը 2008 թվականին։ Սա այս բոլորս հարցեր են, որոնք պետք է մենք կարողանանք հասկանալ։ Իսկ ինչ վերաբերվում է հանձնախմբին, բնական է, ինչ-որ այլ կարծիք ստեղ չի կարող լինել, իրենց Քոչարյանի կողմնակիցները, աջակիցները այնպես են գտել ճիշտ այդ ճանապարհով շարժվել, ես իրենց հաջողություն եմ մաղթում։ Եվ պարոն Աբայան, սահմանադրական դատարանի դատավորների և նախագահի շուրջ ստեղծված տեք գործընթացները որտեղ սկսվեցին և վերջում փաստորեն այդ օրինակիցներ բոլորովին ուժ ստացավ պարտադրական ուշակի գնալու, որը ենթարկվելու ներկայացրեցի որպես այսպես ձեռքսեղման քայլ նախաձեռնություն, բայց նաև այդ շանտաժ կար այդ հայտարարությունների մեջ, որ եթե հանկարծ այդ չհամաձայնի եւ այդ ձեռքը չմեկն է, կարծում եք շարունակություն ունենք ճնշումների եւ հաստերը ուր է նպատակը։ Գիտեք, խնդիրը նրա մեջ է, թե ինչ մեթոդներ կարող ենք իրարել։ Մի մոռացեք, որ կա Վենետիկի հանձնաժողով, որ կա Եվրոխորհուրդ, հա, պես կա միջազգային հանրություն, որ վերջ վերջով մենք բանանային, չգիտեմ, վերջի պետություններից չենք էլ, որ ոչ մեկ հետ կապ չունենան, թե բռնենք դատավորներին մի րոպե ու որ ցցանենք, ասենք դու մեր դուրը չես գալի։ Ամեն ինչ պետք է հասկանալի ինչ-որ կոնցեպցիաների և
միջազգային նաև, հա, իրավունքի նորմերի համապատասխան, որովհետև Հայաստանը ունի պարտավորություններ։ Այս տեսանկյունից ես կարծում եմ, որ սա ոչ թե շանտաժի էլեմենտ է, հա, սա մարդկանց ոչ ոչ փափուկ բարձրնելու եւ նաեւ գումար տալով, հա, հեռացնելու աստվարեզից ճանապարհեր, որը ամեն ձև կարելի է մեկնաբանել, բայց սա որ խայտառակություն է, որ ինչ ասեմ, մանիպուլյացիայի ինչ-որ մի մեթոդ է, որը չաշխատեց, կարծում եմ դա իրենց վերջի ինչ-որ բան է, նախաձեռնություն, որտեղ այդ տարբերակ իրանք չունեն, ինչ պետք է անեն, ոչ ենց հելու սահմանադրական դատարան։ Հույս ունեին, որ ինչ-որ այս ճանապարհով գոնե ինչ-որ մի բան կանեն, հիմա ֆրոնտերը այնքան շատ են իրենց պայքարի, իրենք պետք է դեռ կարողանան արտաքին ոլորտում հասնել ինչ-որ բաների արդյունքների, Արցախի խնդրում կամ բազմաթիվ հարցեր, որոնք որ գերակար խնդիր են, հա, առաջնային խնդիր են ներկայացնում։ Ներքին քաղաքականություն, ներդրումներ չկան, պարտքեր են վերցնում, մի կողմից է շռայլ ծախսերը, հասկանում եք, չեն կարողանում, և երկրորդ կողմից քաղաքական դաշտի այս կոնսենսուսի ձևավորումը, ասենց ասած, որ քաղաքական դաշտում բոլոր քաղաքական ուժերները, որ ինչ-որ չափով հույսեր էին կապում, ինչ-որ չափով լոյալ էին, այդ թվում խորհրդարանական ընդդիմությունը սկսել է արդեն այլ ձևով մոտենալ շատ հարցերի, և չի բացառում նաև, որ կարող է հենց խորհրդարանում անվստահության հաց բարձրացվել արդեն առաջիկա ժամանակներում, հենց պարլամենտից սկսվի այդ ընթացքում, շատ հարցեր կան, ես կարծում եմ, որ իրենք պետք է կարողանան կարգավորել և կենտրոնանալ միայն սահմանադրական դատարանի վրա, իսկ իրենց համար դա պետք է ողջ ռեսուրսի կենտրոնացում անել, քաղաքական առումով բավականին բարդ է, որովհետև կրկնում եմ, ֆրոնտերը բավականին շատ է, իսկ պայքարողը միայն Նիկոլ Փաշինյանն է, ինքը մենակով է պայքարում ողորմել, այսինքն հասկանում եք ինչքան բարդ է, որ իր թիմը չի կարողանում ինչ-որ բան անել, եթե ինչ-որ մի բան անում են, բավականին վատ է ստացվում, և ավելի վատ է լինում, քան որ պետք է չանեին, համար մենակով Փաշինյանը փորձում է խուսամավել, փորձում է ապահովագրվել, ինչ-որ տեղ բաները ցույց տալիս, որ շատ վստահ է, բայց ես կանխատեսում եմ, որ կգա մի ժամանակ, երբ այս խթին այնքան շատ կլցվեն, որ ինքը կամավոր ուղղակի կփոշմանի, որ ինքը այս ամենի մեջ մտել է։ Դեռ չի հայտարարություն, դեռ չի եկել, բայց կգա։ Այո, դա նախանշաններն են, և հետո կգնում, չի բացառվում, որ այս բոլոր խնդիրների առկայության ժամանակ ինչ-որ մի օր Արագոցյան մեր երկիրը զախնի և լսի Նիկոլ Փաշինյանի լայֆը, որտեղ ինքը հաջողություն կմաղթի մեր երկիրը, և կերանա վարչապետ։